Անկախությունը անկախություն է, անկախությունը չի նշանակում, անկախությունը բոլորից է անկախություն ապահովում։ Այն ինչ վերաբերում է, թե կփորձեն արդյոք ինչ որ կերպ ենթադրենք, հա, իշխանությունը զավթելու ինչ որ տարբեր բևեռներից, հնարավոր է նման փորձեր լինեն։ Ես այսօր էլ տեսնում եմ, որ ինչ որ տարբեր քաղաքական փոքրիկ միավորներ են ձևավորվում, որոնք շատ հիշեցնում են ինձ Արթուր Բաղդասարյաններ, այսպես ասած, ովքեր փորձում են մասնատել քաղաքական դաշտը, եւ գուցե մենք սովոր ենք ասել Գյումրիի սցենար, գուցե Գյումրիի սցենար կրկնելու համար։ Պարոն Քոչյան խոսում էր Գյումրիի սցենար կրկնելու հնարավորություն։ Շատ, շատ, այսինքն շատ հավանական, եւ եթե մեր ժողովուրդը, ես ժողովրդի իմաստնությանը ապավինել եմ ամենածանր օրերին, դա պատերազմից հետո էր, եւ կարծում եմ մեր ժողովուրդը այդ իմաստնությունը կցուցաբերի նաեւ 2026 թվականի ընտրություններին։